Ընդհանուր մեռելները, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ընդհանրապես որոշել էի ոչինչ էլ չասեմ, և 10-12 օրից ավել հետևում եմ և Հայաստանում, և արտասահմանում, և ամենուր թե ինչեր է կատարվում, և Հայաստանը ինչպես է արձագանքում, Հայաստանում ովքեր ինչպես են արձագանքում։ Կենթանի մեռելները կհասկանակ, որ դա դուք եք բոլորդ, և ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան։ Նախ էստեղ գտեք այս հանելուկը մինչև վերջ դիտելուց հետո, ընդհանրապես այս երկու անձնավորություններին, իսկ սրա մասին հետագայում կխոսենք, ովքեր են այս երկու անձնավորությունները, այդ հանելուկը մտածեք, միգուցե գտնեք, մինչև ֆիլմի վերջը, և հետագայում կխոսեմ նաև այդ մասին։ Իսկ այժմ խոսենք Նիկոլի հաղթանակի մասին։ Տղամարդը, որը 5000-ից ավելի զոհ էր տվել և պատերազմը կրվել, նա պետք է հատրճանակը գլխի պահեր և վերջացներ իրեն։ Եվ այսօր նորից ելույթ է ունենում, և ես ձեզ ասել եմ նրա ելույթի իմաստը, նրա ելույթի իմաստը կամ ընդհանրապես կարամբոլը Հայաստանում նրա համար է, որպեսզի ձեզ զբաղեցնեն հայաստանցիների և ամբողջ հայերին նույնպես զբաղեցնեն նրա համար, որպեսզի այս թեթև մեթև բաներով զբաղվեք, և ձեր տակից ձեր երկիրը տանեն, ինչպես երկու ֆիլմում անընդհատ կրկնում եմ այդ չինական թե արաբական կարճամետրաժ ֆիլմը, ինչպես են տղայի նախ փողերը տանում, հետո հեռախոսը, հետո մեքենան, նույնը ձեզ հետ է կատարվելու, ամբողջը տանելու են ձեր տակից և սրա հիմարությունները։ Ընդհանրապես պատերազմի վերլուծությունները դրանք բացահայտ չի կատարում, եթե ինքը բացահայտ մարդ էր, նույնիսկ պատերազմի օրերին ամեն ինչ բացահայտ պետք է ասեր, կամանդոսը եկավ ինձ մոտ, խոսեցինք սա, ինչ ենք անելու ժողովուրդ, Սամվել Արցախից Սամվելը եկավ, ինչ ենք խոսել, ինչ կատարեմ, ես կատարեմ, թե նա, և պատերազմը ոչ թե տանուլ տալով, հաղթած պատերազմը վաճառելով, այսօր փորձում է արդարանա, և 5-6 օր առաջ այդ հարևանի տղայի ձայնագրությունն էի լսում, որը ուղարկվել էր մեր Մինասին, և փորձեմ այսօր ձեզ նույնպես պատմել այդ ամեն ինչի մասին։ Սերժը Ռոբերտը և Լևոնը սրիկաներ են, բայց նրանք նաև մտածող սրիկաներ են, որ իրենց հանկարծ ոչինչ չլինի, իսկ սա արդեն այնքան է խճճվել, որ ավելի մեծ սխալ է գործում հին սխալը մոռանալով, ինչի համար, ով է Նիկոլի հայրը։ Նիկոլի նստելուց հետո լուրեր տարածվեց, որ Նիկոլի հայրը սպորտում, դպրոցում եղել է սպորտի դասատու, ֆիզկուլտի դասատու, և մի աղջիկ երեխա է բռնաբարել, դրա համար բերդ է նստել, դա իրականությանը չի համապատասխանում, և իրականում ինչ է եղել, Ադրբեջանից միշտ մի տղամարդ է եկել, և Նիկոլի մոր հետ դաշտերում հանդիպել, և մի հանդիպման ժամանակ, որով հղի է եղել արդեն սրանով, հայրը գլխի է ընկնում և դրան անտառում մորթում, որպեսզի երկու ազգերի մեջ կոմունիստների ժամանակ վայնասուն չբարձացվի, Իջևանի
ոստիկանության ղեկավարները որոշում են ծածկադմփոց անել եւ նրան դատապարտել մի քանի տարվա ազատազրկման նրա համար որբիսի նա դպրոցում երեխա է բռնաբարել եւ նրան ասում են այդ մասին մոռացի Մայրը նույնիսկ սկսում է հաչալ էստեղ ենտեղ, որ դու մարդասպան ես, ես ես են ես, հենց են ժամանակ մի քանի օրից արդեն օրը բռնում տանում են, բայց այդ ադրբեջանցու իզութոզը կորցնում սատկելուց հետո անտառում, փորում թաղում են, սրա հերը իրական անտառում թաղված է, և Ըստ հարևանի տղայի, որը հորմայից հետո արդեն մի քանի ամիս է փախել է արդեն եւ չի գտնվում Հայաստանում, նրա ձայնագրությունը մինասի հետ խոսելու ժամանակ ուղարկել էր ինձ լսել եմ եւ դրանից հետո ինչ է կատարվում, որպեսզի մերը շատ հիմարություններ դուրս չտա, մորը գցում են գժանոց եւ անդած սրսկում, որ հիմարություններ դուրս չտա, քանի որ այդտեղ արդեն Իջևանի ոստիկանապետեր, Իջևանի ռայկոմի քարտուղար եւ այլն պետք է բոլորին արդեն հոդվածի տակ էին ընկնում սովետական միության, դրա համար այդ ձևով ծածկադմփոց են արել եւ սրան էլ փոքր ժամանակ միշտ ախպերները ասել են ոչխարի լակոտ, ոչխարի լակոտ, եւ որ սա արդեն իմացել է, որ ինքը ով է, եւ դրա համար եւ Լևոնը վերցրեց սրան, եւ ինքը գնաց նրան, որպեսի տանի կործանման։ Այսօր ոչ թե այս տականքի, այս ոչխարի հարցն է, ես ասել եմ, որ ինքը հայ չի, եւ մտածեք այդ մասին։ Եվ միևնույն ժամանակ մասոնական խմբի անդամ է, արևելյան, ստամբուլյան մասոնական խմբի անդամ է, Լևոնի հետ միշտ գնում է մասոնական խմբերի եղբայրների հավաքներին։ Եվ այս երկու օրվա նրա ելույթը նորից ձեր գլխի տակ փափուկ բարձ դնել, ձեզ զբաղեցնելով խիարով, մինչև ձեր տակի, ձեր տունը, ձեր հայրենիքը, ձեր հողը կտանեն եւ թուրքն ու ազերին էլ կգան ձեզ կբռնաբարեն։ Սա չի վերաբերվում միայն հասարակ քաղաքացիներին, որոնք մնացել են արդեն Հայաստանում անճարները, միշտ էլ բոլոր երկրներում այդպես է, կա մի խումբ, որոնք նախաձեռնողներ են, գործարաններ, ֆիրմաներ են դնում եւ այլն ձեռնարկություններ, մի մասը սիրում է ուրիշի մոտ աշխատել, հենց մնացել է այդ մասան, անճար մասան է մնացել, որը 4 անգամ խաբվելուց հետո այսօր չի կարողանում կողմնորոշվել։ Եվ այստեղ հարցը ոչ թե միայն սա է, հարցը այստեղ եւ ՀՀՇ, եւ ՀԿԿ, եւ սրա ելք թե հիմա ոնց է կոչվում դրա այդ հիմար շքախումբը, վերաբերվում է նաև դրանց բոլոր ոստիկաններին, ԱԱԾ-ականներին, դատավորներին, դասախոսներին, բժիշկներին, ամբողջ Հայաստանի և հարուստներ և աղքատներին։ Սա ձեզ բոլորիդ փուռն է տվել, հասկացեք, ձեզ բոլորիդ փուռն է տվել, ինչպես ասել եմ, այդպես էլ կատարվելու է, որը նույնպես հաստատվեց նաև Ամերիկայի կողմից, որ Նիկոլը պետք է պարտվի Ալիևին, որ օգտագործել է Ադրբեջանը, դրա համար է նա շեշտում 29,800-ը, այլ ոչ թե այլ բանի համար, եթե 29,800-ն էր, Եվ Արցախը տվել էր, այսօր հետևը պատրելով դու պետք է ընկած լինեիր ՄԱԿ-ի կամ ՄԱԿ-ի դատարանի Եվրոպարլամենտի դռները, որ Ալիևը 29,800-ի վրա աչք է գցել։ Միգուցե լավ չեք հասկանում, հայեր,
vor să încă mai consnavoruțiune, isc mânațață, șatec, ev zes bolorit să purne tăvel. Arace ertin vor ecan turcheri nu azerinere. Նրանք առաջի հերթին ոչնչացնելու են քաղաքական գործիչներին, ոստիկաններին, ԱԱԾ-ականներին և թողնելու են այդ խեղճուկրակներին, որոնք կան և որոնց քշելու են ռեզերվատները և այնտեղ ռեզերվատներում վերացնեն։ Հասկացեք, թե ով է սա և այս պահից ցած դրեք զենքներդ և մեկ փորձի պաշտպանել սրան։ Իմիջալոց այդ քաղաքական գործիչներ, քաղաքագետներ և հեռուստատեսությամբ և ինտերնետով խոսացող այդ բոլոր տականքները անհարմար է սրան պաշտպանել կամ ասել նույնիսկ Վազգեն Սարգսյանի աղբերը. Այ ոչխար, այ ոչխար, քեզնից ոչխար կամ Մարուկյանից ոչխար, երկուսդ էլ հետագայում կասեմ, ինչ եք արժանանալու և ինչ եք արժանի։ Այսքանը սրա մասին, որպեսզի դուք իմանաք, որ նրա ամեն օրվա ելույթը ձեզ զբաղեցնելու համար է, մինչև ձեր դիվանը ձեր տակից տանի։ Այժմ Սադամի բախտակիցները, ես սա վաղուց էի ձեզ ասել և երեք նույնպես ԱՄՆ-ը հաստատեց, որ այս երեքը համաշխարային տերրորիստներ են, ինչպես Սադամը, միևնույն ժամանակ չշեշտեցին սրա անունը, որ Հայաստանի կործանումը չարագացնի, միգուցե մտափոխվի և ինչպես ինքն է խեղկատակություն անում ասնի ԱՄՆ-ի կողմը սրանց վերացնելուց հետո հետագայում իրեն վերացնեն, բայց ինքը պետք է լավ էլ հասկանա, որ Պուտինի ձեռքը բռնած, մարդուկին մի տան մեջ ապրած, մի տարվա մեջ այդքան իրար չեն հանդիպում, որքան ինքը Պուտինի հետ։ Սա և սրա մտածածը, քնած ժամանակ, խոսացածը, ասածը, ամեն ինչ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատանը, այ ոչխար, քո մասին ավելի մեծ տվյալներ ունեմ, քան ինքդ ես մտածում քո մասին, թե ինչ խիտրի քայլ կատարեցիր, ոչ ոք չիմացավ։ Եվ միևնույնը նաև այս ոչխարը, որը դրվել է անգլոսաքսերի կողմից, որպիսի երրորդ համաշխարհայինը սկսի, որը չէր ցանկանում նորմալ սկսել երրորդ համաշխարհայինը, քանի որ Ռուսաստանի փողերը ինքը կերել է, ինչով սկսի, դրա համար այսօր վաղը, թե մի ամիս առաջ, մի ամիս հետո մի քիչ տորմուզ են տալի սպասելով, որ սա փողերը կհանի և մեծ զենքեր կհանի, որպիսի իրական արդեն սկսվի պիկը, բայց սա իրեն դրել է շաշի տեղ և փորձում է սրանց հետ միասին աշխարհի կեսը նաև Չինաստանի հետ վերցնի, և սա էլ ուրախացել է այդ արանքում նրանց արանքի զրույցներից լսելով, որ ինքն էլ այդ արանքում կարող է փլստա, փլստա աշխարհի տերերից։ Այժմ արցախցիները, արցախցիները սկսած 1988 թվականից, երբ որ գոռում էիք Լենին պարտիա Գորբաչով ձեր նավապետի հետ միասին, մինչ օրս այդպես էլ գավառական ոչխարներ մնացիք, մի մասը ջհուդներ, որոնք փախան, մի մասը էլ այդպես ոչխար մնացիք, և նույնիսկ այս մոգոլա-թաթարի լծի տակով եք փորձում անցնել, էլ արցախցու թասիպ, արցախցու ամոթ, արցախցու հզորություն կամ չգիտեմ ձեզ առուս դրասները որն է, որն է, եթե այսօր միակ մարդը Արա Պապյանը և Բևեռի մի քանի հոգիներ, թե նրանք ովքեր են, դա ընդհանրապես ինչ չի հետաքրքրում։ Իմիջալոց ասեմ ձեզ, Լևոնը ինձ համար հանդիսանում է, եթե ինձ ասեն Նիկոլը Հայաստանն է, Հայաստանի կեսն էլ է տալու, Նիկոլը և Լևոնը քո դեմն են կանգնած, ում կսպանես,
ում կթողնես, առաջի հերթին Լևոնին կսպանեմ, Նիկոլին կթողնեմ դրա համար, որովհետև Լևոնը 30 տարուց ավելի բոլորիս կյանքը խորտակեց, բոլորիս կյանքը 180 աստիճանով շրջեց, ինչպես նաև շրջեց հայ ամբողջ ազգի և հայ էթնիկ հողի ճակատագիրը. Ինչի համար եմ սա ասում? Սա ասում եմ նրա համար, որ եթե նույնիսկ այդ մարդկան չեք էլ սիրում, այդ բևեր կոչվածին կամ Հարա Պապյանին, միակ ճիշտ ձեզ ուղի տվողը ոչ թե այս թաթարն է, այլ Հարա Պապյանը. Պետք է անմիջապես այդ ձեր արայիկ, մարայիկ բոլորին ցած դնեք, ռուսներին էլ առամարանքով նայեք, գաղտնի տնետուն ընկած հավաքեք ստորահավաք և ուղարկեք մակ, արդեն դրանից հետո դուք կտեսնեք ձեր ճակատագիրը ինչպես կփոխվի և գավառից ինչպես կդառնաք եվրոպական զարգացած երկիր. Այսքանը ձեզ արցախցիներիդ և տհաճը այդքան հայ եմ մահացել ռուսների պատճառով, տորթերը ձեռքներին գնում եք ռուսներին շնորհավորելու, ինչը շնորհավորելու, թե արցախցիներդ փախաք Երևան, իսկ Հայաստանի 5000-ից ավելի, տղա 15000-ից ավելի վիրավոր, 5000-ից ավելի զո, այսօր ունենք, և դրա համար եք ուրախ, որ այսօր էլ հաց եք մուրում, անհարմար է, գավառական եկաք, գավառական էլ մնալու եք կամ գավառական ոչնչանաք. Այժմ Աշոտիկի հարցը. Խոսում եմ, որ Աշոտիկը հայտնվել է մի դատարանի մոտ, որտեղ մի կին նրան հայոյել է, թե ձեռք է տվել, դա կարևոր չի. Բա անհարմար չի այդ տիկին, դու ոնց ես վարչապետի տղայի վրա ձեռք բարձրացնում, այն էլ էսպես խելոք տղայի. Եվ հիմա Հայաստանում 18-ից, դեռ 16-ից, մինչև 100 տարեկան բոլոր սրիկաները դլսեք, դա այդ կնոջը չեն, դատելու 5 տարի, որի տղան չկա, դա ձեր բոլորի մորն են դատում, այսօր Աշոտիկը նստացրեց, այդ կնոջը վաղը նստացնելու է ձեր մորը, եթե դուք մայր կոչվածին չեք սիրում հարգում, ապա դուք կործանված եք, դուք արդեն տղամարդ չեք։ Իմիջալոյց ես թեմայով պատմեմ նաև մի պատմություն։ Տանը նստած եմ և մեր տնից երևում է այդ փողոցի վերջը, որտեղ երկու խումբ հարևանի տղաներ, վերի ներքի թաղի տղաներ, իրար հետ տուրու դմփոցի մեջ են։ Մեկ էլ հանկարծ տեսա, ինչպես ֆիլմերում են, ֆիլմը կանգնեցնում, բոլորը այդպես անշարժ կանգնեցին, նայում եմ, ես ինչ է կատարվում։ Տեսնեմ աստիճաններով բարձանում եմ մայրս, սրանց խետ-խետ նայելով, մերկուսին էլ մոտեցավ ավելի խետ-խետ նայեց, բոլորը միասին բարևեցին և եկավ տուն։ Տուն մտնելուց հետո նորից սկսվեց սրանց կռիվը։ Ինչ եմ ուզում ասել։ Այդ մեր թաղամասի տղաների մեծ մասը իմ ընկերները չէին, մի 4-5 հոգին էին իմ ընկերները, ավելի ճիշտ ոչ թե մեր թաղամասներ, մեր վերևի ներքևի թաղամասերը, որոնց հետ բոլորս բոլորին էլ ճանաչում էին, բայց նրանք ինձ հետ այդքան էլ մոտ չէին այդ տղաները, նրանք հարգելով մայր կոչվածին, նրանք սպասեցին, կռիվը թարգեցին, ռոբոտի նման կանգնեցին անշարժ, մինչև մերս 40 մետր իրենցից հետո եկավ տուն մտավ, որից հետո նրանք շարունակեցին իրենց կռիվը։
Այսինքն այդ տղաները ունեին մոր հանդեպ կամ նրանց խետ-խետ նայեց կարող էին կռիվանող ջղայնացած տղեր էին կարող էին մորս էլ հայվել, բայց ոչ նրանք հասկացան ծնողի թեկուս հարվածել էլ մերս նրանք ոչինչ չէին ասելու թե պետք է իմ մայրը այդպեսի ինչ է բայց ինչն եմ ուզում ասել Աշոտիկ միգուցե երեսի թեքեր երկու հատ էլ հարվածեր միգուցե դանակով էլ հարվածեր Բադու ամոթ չունես, գնում ես հորդ, և միևնույն ժամանակ ասում, որ նա պետք է 5 տարի դատվի։ Եվ սա վերաբերում է Հայաստանի բոլոր տղաներիդ, հիշեք, էսօր այդ կինն է, վաղը մյուսներիդ մոր հետ է դա կատարվելու։ Եթե այս ճիճվի աղետը դուք չկանգնեցնեք, և սրան կամ սատկասնեք կամ շան տուրտակ, ապա դա կրկնվելու է բոլորիդ հետ։ Այսինքն սրան ոչ ոք իրավունք չունի ոչինչ ասելու, վաղն էլ կարող է ձեր մոր առաջ, ձեր քրոջը բռնաբարի, քանի որ նա վարչապետի տղան է, 5 տարի էլ ձեր մորը նստասնի ձեզ էլ հետը։ Հասկացեք ինչ եմ ասում։ Եվ խելքներդ գլուխներդ հավաքեք, Էլեկտրիկ Երևանի համար եք դուրս եկել, իսկ մայր, Մայրը դա Հայաստանն է, մոր են դատում և այսօր դուք ոչխարի նման նստած եք։ ԱՄՆ-ը դատապարտեց ցեղասպանությունը, սա կարևոր երկու հարցերից մեկն է։ Սա ինչ է նշանակում, ինչպես նշել եմ վերջին ֆիլմերում, որ սպասում էին թագող մավան և ԱՄՆ-ի աշխարհի տերերի հարազատները նրա տղային և մնացածին ասացին, որ մենք ենք այսօր, այսօրվանից ղեկավարելու, ֆիկտիվնի կմնաք դուք աշխարհի տերը, բայց մենք ենք ղեկավարելու, քանի որ մենք հասանք կատարելության, և իրոք նրանք հասել են կատարելության, Վերջին աստիճանների մոտ են, կարելի ասել, եթե քննարկենք աշխարհի կատարելությունը 100%, նրանք 90%-ի մոտ են, իսկ եթե ճշմարտության հետ համեմատենք, նրանք 10%-ի հետ են, ամբողջը 0,01%-ի հետ են, այդ համեմատության ձևով ասել, և նրանք ճանաչում են, Հայաստանի մեր ազգի համար, որ Թուրքիան կատարել է ցեղասպանություն, ձեր բոլորիդ 600,000 ձայն հավաքած թե կեղծած նշանակություն չունի։ Նիկոլա ասում է, որ պետք է հարևանների հետ բարեկամանանք և նրանք ինչ ասում են անենք, գերբի վրայից, 4 թագավորական նշանները հանենք, առուծին հանենք, դնենք իր կիսախելագար նկարը, մի կողմն էլ Աշոտիկի, վերևն էլ Աննայի նկարը։ Եվ հիմն էլ Հայաստանի պետք է փոխի, ջան Աշոտիկ, ջան Աշոտիկ, ես ու հերդ հայերին էշ սարքեցինք։ Եսա ձեր վերջ։ Եվ այսօր մինասը գրելա, որ 17 հոգուց այս կնոջ գրածը կարդա։ Գրումա, բալաջան, մի բացատրեք, հիմի մեր Նիկոլը վատնա, թե լավնա, հիմի ինչ պատասխանես այդ կնոջը, քանի որ մայրա, Սոնիկ տոտա ասեմ, Սոնիկ մորաքույր ասեմ, թե ինչ ասեմ ձեզ, մայրեք, Նիկոլը դա Հայաստանի ռակնը, Հայաստանի մեջ խոցա, որը պետք է կամ իրեն հերասնենք, կամ ինքը պետք է մեզ մահացնի, մի խոսքով ասաց։ Իսկ մնացած Հայաստանցիներին, հատկապես, ընդիմություն եք, թե դիմություն եք, քաղաքական գործիչներին, քաղաքական մեկնաբաններ, ամբողջ այդ էլիտա ձեզ անվանացներիդ
Սա հիմնականում ձեզ ա վերաբերում։ Աշխարի ֆակտիչսկի տերը այսօր ձեզ ասում ա, որ ձեր նկատմամբ կատարվել ա ցեղասպանություն, իսկ դուք ձեր ներկայացուցիչին, ձեր ներկայացուցիչն ա, ձեր ներկայացուցիչին ուղարկում եք և ձեր ներկայացուցիչը ասում է, որ մեր տարածությունը 29,800-ը, մեր հարևանները լավն են, Արցախն էլ մեզ պետք չի, Թուրքիայում էլ ցեղասպանություն չի եղել, մենք էլ մի քանի տարի հետո պետք է ներողություն խնդրենք թուրքերին, որ մեզ չեն ցեղասպանել։ Սա ինչ ա նշանակում։ Առուծը բռնում է գայլի կոկորդից, ասում, որ նապաստակին չսպանես, նապաստակն էլ ասում ա, գիտեք նապաստակներ ջան, գայլեր ջան, ես մեր գայլը ինչքան լավն ա, ինձ շատ ա սիրում։ Սա վերաբերում է բոլորի, դրա համար երբ որ ասում են ձեզ բոլորիդ նախ կվերացնեն, հետագայում կբերեն նորերին, չեք հասկանում։ Իսկ հիմա բացատրեմ Անգլիայի լորդերի պալատի հայտարարությունները և հատկապես Ամերիկայի միացյալ նահանգների ընդունած ցեղասպանությունը որտեղից է գալիս և ինչ է շտսա նշանակում և ինչ կարկուտ է Հայաստանիդ գլխին և արցախցիներին և հայաստանցիներին գլխին թափվելու։ Էն ես ինչ ասում եմ, սա ճշմարտությունն է։ Ոչ մեկը ձեզ այս բանը չի ասի, բոլորը կփորձեն քաղաքավարի խոսել, որպիսի ինչ-որ հայ մեկով են ելույթ ունենում, թե շանթով, թե ինչով, մի քանի կոպեկ իրենք աշխատեն, մի քանի կոպեկ նրանք աշխատեն, բայց ինձ հետաքրքրում է իմ հայրենիքը, թե կուս առան ձեզ, թե պետ մենք բոլորս պետք է միասին լինենք։ Իսկ այժմ խոսենք հանելուկի մասին։ Նախ, ես մանիպուլյատորին և մնացածներին, այդ մի հարցի մասին էլ խոսեմ և հանելուկի մասին ասեմ։ Ամերիկայի միացյալ դեսպանատունը, ինչպես ասել եմ, վերջին 20 տարիների ընթացքում լրիվ լսումներ է կատարել, նկարահանումներ, բոլորի կենսագրությունները, հատկապես քաղաքական գործիչներ եւ այլն, եւ սկսած վերջին ոստիկանից, սկսած վերջին մինիստերների պալատի հավաքարարից մինչև Նիկոլը, և բոլորի տվյալները տվել են արեստական խելքին, արեստական խելքը, որպիսի փորձի իսկուստրինը հասկանա, թե ով ով է։ 98,670 տվյալներ է տրվել, ավելին է տրվել, ամենակարևոր մարդկանց 98,000 այդքանն են, և մեքենան Լևոնի ՀՇ-ից ոչ մեկին 50%-ից ավել մարդ չի ճանաչել։ ՀՀԿ-ի մեջ միայն Աշոտյանն է հավաքել ներեգություն, ոչ թե Աշոտյանը, այն Արզումանովն է հավաքել հույնի և հայ խառնուրդը, հավաքել 56%, այն էլ նրա համար, որ հավատարիմ ծառայել է Սերս Սարգսյանին, և նրանց համար, իսկուսոնի խելքի համար, դա մեծ պատիվ է, որ
ca այդպիսի մարդ, որը մինչև վեր ծառայել է իր տիրոջը, միայն այդ պատճառով. Նիկոլի խմբի մեջ, անունը չեմ ասի, որպեսի նրան էլ չփչացնեն, միայն մեկ աղջիկ է ստացել 58%, մնացածը 3-ից 16%, որպես մարդ. Եվ միևնույն ժամանակ, թե որին ինչպես պետք է դատեն, ինչի համար բոլորը լրիվ ունեն. Իսկ Հայաստանի այդ 98,000-ի մեջ 90%-ից ավել հավաքել է, որը նրանք դեռ շուտ էին կատարել, ես այդ մասին չէի էլ ցանկանում խոսել, բայց այսօր առիթն է հանելուկի դրա համար ասում եմ, կոմանդոսն է հավաքել Արայք Խանդոյանը, մնացածը բոլորը 50-ից ցածր են, եւ մի քանի հոգի հիմա որ չասեք գովում են, 70-72% են հավաքել, 3-4 հոգի, իսկ Նիկոլին տոկոս չի որոշվել, Նիկոլին որոշվել է, որ մարդկային հատկություններից զուրկ. Արարատ Միրզոյան, մարդկային հատկություններից զուրկ. Եվ ընտեղ են գյուղացին, որին դրել էր այդ սամանապանների, մանվելի փոխարեն, մարդկային հատկությունների զուրկ, այդ երեքը ստացել են մարդկային հատկությունների զուրկ, միևնույն ժամանակ ստացել են նաև մեկ աղջիկ իր խմբից, կարծեմ առողջապահության մինիստրը ինչ է դա, մնացածը 1-2, մինչև 12%, որպես մարդ, այսինքն բոլորը դատվելու, գնդակահարվելու հոդվածների տակ են, աշխարհի տերը չի ներում, և այսօր նաև կբացատրեմ աշխարհի տիրոջ իրականությունը. Այս հանելուկը, ովքեր են այս մարդիկ, այս երկուսը, և Վլադիմիր Վլադիմիրովիչ ձեր Պուտինը, երեք հատ իր նմանի է պահում, որպեսի չգտնեն որն է ինքը, նրանց սպանեն, ինքը միշտ էլ մնա կենթանի. Բայց մեկի ականջը, մի կոմի վրա է թեքված իրենի թեքվածությունը, այլ է մեկի աչքերը ինչքան էլ ռեմոնտ են անում, երևում է, որ թեկուս ձեռքը ամեն ինչը տարբեր մարդիկ. Բայց եթե մենք նայում ենք Սակին, որի ձերքեին առնում, որ սխալներով է խոսում, և նայում ենք Ջո Բայդենին, ապա բոլոր տեղերն էլ համաչափությունը, աչքերի հեռավորությունը, քիթը, բերանը և այլն բոլորը նույնն է, բայց հիմա հանելուկը բացատրեմ. Ամերիկայում առաջի անգամ մարդկության առաջ, ոչ թե գաղտնի, գաղտնի կատարվում էր մինչև 2003-2004 թվական, որից հետո փորձեցին կատարելության հասցնել, և արդեն Սակին առաջին ռոբոտն էր, որը նույնպես այդ կնոջ Սակի բոլոր տվյալները, մատներ, նույնիսկ ամեն մի թերթերունքի քանակով, ամեն ինչով, աշկ, ունկ, բերան, ատամներ և այլն շարժ ու ձևով ամեն ինչով համապատասխանեցրել էին, և ոչ թե այդ կինն է եղել պատասխանողը սենատում, այլ եղել է ռոբոտ պատասխանողը, դրա համար միշտ չէր, որ նա տալիս էր կոնկրետ պատասխաններ, և դրանից հետո ոգևորելով Անգլիայի թագուհին ցանկություն է հայտնում, որպիսի նաև առաջի պրեզիդենտ նշանակեն նաև մի մարդու, որ այդ զուգահեռ կկառավարի նաև ռոբոտը. Եվ
Կատարողները 37 հոգի են այդ խումբը, որոնք սրան ստեղծել են, նաև նրանք առաջարկում են, որ ամենալավ տարբերակը մենք կարող ենք ստեղծել այս մարտում. Իմիջալոց, որտեղ գտնվում են նաև երկու հայեր, որոնցից մեկը երեք հիմնական ղեկավարներից մեկն է հանդիսանում. 43 ամյա այդ անձնավորությունը. Եվ ինչ է կատարում? Նրանք առաջարկում են թագուհուն, որ կարող ենք այս մարդուն ստեղծել, և պետք է այս մարդուն այնպես անել, որ նա դառնա Ամերիկայի նախագահ. Թագուհին համաձայնվում է, և Ամերիկայի իր բարեկամների հետ նույնպես խորհրդակցելով, որ կարող են այս մարդուն դարձնել Ամերիկայի նախագահ. Եվ նրանք անմիջապես ստեղծում են նաև սրա, ինչպես նաև սրա համար է ստեղծվել, 3-4 սրա համար է ստեղծվել, 3-ը նորմալ աշխատել են, մեկը չէ, և 4-ը սրա համար, 4-ն էլ նորմալ աշխատում են։ Եթե սա նստում է ինքնաթիռ, այդ 4-ին էլ սրա հետ ուպակովկա են անում ասել ուղարկում, մի մասը ինքն է, և որ ձերքով բարևում են և ճաշկերույթներ և այլն, իսկ մնացած մասը մասնակցում է ռոբոտը, և նույնիսկ մարդիկ չեն էլ հասկանում, որ դա արհեստական ինտելեկտն է, ոչ թե դա մարդ է, այլ արհեստական ինտելեկտ։ Եվ նկատած կլինեք, որ նա ամբյոնի առաջ խոսելուց հետո ռոբոտի նման է թեքվում կամ մի փոքր գնալով կամ երբ որ ուսին հարվածում են, որ հակառակ կողմի գնա, ընկնում է կամ եւ այլն, դա ոչ թե այդ մարդն է, կամ շուշուտ տանում են ասելով, որ մեզում են շուշուտ, հիվանդ է սեն է վերանորոգելու կամ հաջորդին են բերում ինչ-որ անսարքության պատճառով, դեռ կատարելության չի ասել։ Եվ առաջին անգամ, երբ որ այդ ռոբոտին տանում են Անգլիայի թագուհու մոտ, ասում են, պետք է այսպիսի խիտրի բան կատարենք, և Բայդենը և թագուհու տղան համաձայնվում են, որ կատարեք, և ինքնաթիռը վայրեջք է կատարում, և դրանից հետո փոխանակվում է, արդեն Բայդենը մնում է այլ տեղ, իսկ ռոբոտը գալիս է խոսում և այլն թագուհու հետ նստում զրուցում, և ասում է թագուհին, որ քո տվյալներով ուզում ենք արհեստական ինտելեկտ ստեղծենք, որպեսզի քեզ հետ զուգահեռ տեսնենք ինչպես է կառավարում, ասում է շատ ուրախ կլինեմ, և մի 20 րոպե խոսելուց հետո նաև թագուհին ասում է, որ հրավիրել եմ նրանց ներս կանչեմ գիտնականներին, երեքին, որ ներս է կանչում, երեք սկսում են թագուհու հետ ողջագորվելուց հետո նստել և ժպտալ, թագուհին ասում է, ինչ էիք ժպտում, ասում են, որ սա ինքը չէ, սա հենց այդ մեր սարքածն է, թագուհին այդեղ ցնծության մեջ է ընկնում, և հարցնում, ասում է, կարող եմ նրան տալ տարբեր հարցեր, տեսնենք ինչպես կպատասխանի, և նրանք ասում են, խնդրեմ, ինչ հարց ցանկանում եք, աշխարհում ինչ հիշում եք, կարող եք նրան հարցնել, և թագուհին հարցնում է, օրինակ, Մարսը որ երրորդ սպուտնիկն է արեգակային համակարգության, անմիջապես պատասխանում է Պենտագոնը, ինչպես է դրությունը, ով է ղեկավարը, նորից պատասխանում է, որ եկաք իմ տուն այգում ինչպիսի ծաղիկներ տեսակ, պատասխանում է, և նման քաղաքական և այլ տարբեր հարցերից հետո, ասում է, կարող եմ մի քիչ ավելի լավ հարցեր տալ զվարճալի, գրում ցույց է տալիս նրանց, որ սա չտեսնի, ասում է, խնդրեմ, ինչ ցանկանում եք, մոտենում է ականջին, ասում, կցանկանաս ինձ հետ ամուսնանալ,
Asma voci, asma inci ce sangana. Asma tu amusin unes, gitem asma. Tu el iren șat sirumes, inci esinț hapum. A tagoi netech, ier ca jamanak sksuma, ti țarel asma eli harcer, dam asma caroga hișes, en canaci șoros, iubca zorhac numei. Vortei, țalchere, vortei, de rațcalinen, asma, de canci cu daiacnerin, daiacnere, chimanan, iete ce e tu, medvor, că numese erehanere sunete, hence spesa patasan, naranasa, naia, cheznoveta, crvațu, am menor, hetevice, mangalice, vortei, chimanam, ete asma taguhin, jurești, dar alții țareți, asma e voroșeler, erechin el tar, taraneri în parchevner, iar sunt iotin, e erechin parchevner, aracin carti, șcanșan, angliai, cahni, hatuc, țara ițiuneri, iar grihe zoruțiune, metasnelu hamar, eteh mit căpohume, taraneri în heravirume, ceașcheruiti, Եվ ասում է պատրաստեք ամենաբարձր մակարդակի։ Եվ երեքին էլ տալիս են Անգլիայի ամենաբարձր շքանշանը, որը բացի թագավորական ընտանիքի անդամներ ստացել են ընդհանրապես 17 անգամ։ 18-րդը եղել են տղաները։ Ինչի համար սա ասացի։ Եվ Բայդենի հետ աշխատելով արեստական ինտելեկտը, նա եկել է այն եզրակացության, որ Պուտինը սրիկա է, Ալիևը սրիկա է, Նիկոլը սրիկա է, Էրդողանը սրիկա է, բա ինչ անի, և աշխարհի տերերը համաձայնվել են նրա որոշման հետ, ինտելեկտի որոշման հետ, որ պետք է ճանաչեն Հայաստանի ցեղասպանությունը, քանի որ նա ավելի ռեալ է մտածում և բացատրել է, ասե ինչու, այդ մասին ես տեղեկ չեմ, բացի դա նաև հենց այս ինտելեկտը շեշտել է նաև, որ լավ կլինի սրան առաջնորդի նաև Անգլիան, և Դուք ինքներդ տեսակ վերջերս հատկապես Անգլիան ինչպես է թևերը փռում Հայաստանի վրա, բայց Նիկոլը թեքած ունի եւ աշխարհի տերերի վրա, եւ աշխարհի ուժերի, եւ աշխարհի Աստծո վրա։ Բացատրեմ։ Երբ որ սրանք մեզնից հայրիցս խլեցին աշխարհի տիրապետությունը, Նրանք ստեղծելով աստվածաշունչը, Սուրբ Հոգի, Հայր, Որդի։ Սուրբ Հոգին դա մեզնից ստացած իրենց գիտելիքները և ինֆորմացիաներ։ Հայրը իրենք են, Որդին Քրիստոսը։ Եվ հայրը, քանի որ աստվածն է, Սուրբ Հոգին այլևս չկա, նա սավառնում է ամեն տեղ, մենք չկանք։ Եվ հորը ոչ ոք չի տեսել, ոչ թե ոչ ոք չի տեսել, այլ սրանից 100 տարի առաջ նրա պապներ, Գևորգ 5-ը, հետո Գևորգ 6-ը նրա հայրը, հետո Եղիսաբեթը, հետո տղան։ Ահա թե ինչու աստված դեմք չունի։ Եվ իրենք են աշխարհի տերը, աշխարհի տերը ասում է, աստված ասում է, ես ձեզ ձեռք եմ մեկնում, դուք հայրդ էլ այս ազերու և պորնիկի ծնված տականքի տվել եք ձեր լիազորությունը, և սա ասում է, դո թեքեմ աշխարհի տիրոջ վրա էլ, թեքեմ աշխարհի օրենքների վրա էլ, Պուտինիս ձեռքը բռնելով կգնամ անդունդ, Հայաստանն էլ կտամ Ադրբեջանին և Թուրքիային։ Հիմա հասկացաք, որ ձեր ճակատագիրը ոչ թե
Europa în ce ձեզ օգնում, America în ce ձեզ օգնում, կամ Anglian, սա է խոչընդոտում. Եթե երեխան լաց չի լինում, ծնողը կաթ չի տալիս. Որորն է սա գնացել ասել, որ տղեր եկեք հավաքվենք, 6 միլիոն դոլարն ինչ է, թեկոս հայերը 160 միլիոն էին հավաքել Արցախի համար, տնենք, տան Կարապապյանին, մեզնից էլ մի 10 հոգի հետը կցենք, թող զբաղվեն, ովքեր ընդունակ են, ամեքին էլ լավ վարձատրենք, թող մակում բարձացնեն Հայաստան, երբ է նման բան կատարվել, այսինքն դուք ինքներդ ձեզ տանում եք կործանման, և Հայաստանի բնակիչներիդ հիմնականում ասելու ոչինչ էլ չունեմ, քանի որ մնացել եք նրանք, ովքեր եղանակ ստեղծող չեն, և այսօր զարմանում են, որ կուսակցություն նորից երկիրը պառակտում եք, այսօր պառակտելու տեղը չեն, նույնիսկ ես հիշում եմ նաև մի զրույց, որը ինձ էին ուղարկել Շարմազանովի զրույցը Սերժի հետ. Շարմազանովը և այդ մի տղայի անունը մոռացել եմ, կասեմ դրա անունն էլ, և իրենք էլ դա կհաստատեն, որ այս ամենը ճիշտ է. Սերժի հետ հանդիպման ժամանակ այդ տղան է նախ սկսում, հետո Շարմազանովը, որ քեզնից շատ շնորհակալ ենք. Քեզնից շատ շնորհակալ ենք, որ ժամանակին Պուտինի այդ կեղտոտ խաղը քեզնից դու հրաժարվեցիր և Նիկոլը Պուտինից խնդրեց, վերցրեց իր վրա և դու զորքին, ոստիկաններին հետ պահեցիր, Նիկոլը դարձավ ղեկավար և Նիկոլը հանձնեց, շնորհակալ ենք, որ մենք չդարձանք ազգի դավաճան, չդարձանք հողատու, չդարձանք ստորագրողները, կապիտուլյացիա ստորագրողները. Ահա կան մարդիկ, որոնք հասկացել են, որ թեգուս իրենց տերը Սերժը Սրիկա է, բայց ժամանակին հետ է կանգնել, բայց սա հետ կանգնելու տեղ չունի. Սա եթե հետ կանգնի, ինչպես Զանգեզուր կինոյում էր, ասում է Գնամեսկոմ մերոնք են, Գնամեսկոմ էլի մերոնք են. Դավաճանի ռուսներին ու թուրքերին նրանք են գլուխն ուտելու, հայերին դավաճանի հայերն են գլուխն ուտելու, քանի ոստիկանները էշ կան, իրան պաշտպանում են, կձգի ինչքան հնարավորը, նա ինքն էլ լավ գիտի, որ իրեն սատկացնելու են, և այնտեղ են սատկացնելու, և այստեղ են սատկացնելու. Եվ մնացածները, Պուտինի հարցը արդեն որոշված է. Պուտինը նույնպես խաբելով աշխարհի տերերին սրանց հետ միասին, և լսեցիք Արցախի հարցով, այս երկուսը նույնպես Սադամի ճակատագիրն ունեն, պլյուս դրան նաև այս երկուսը. Բայց Պուտինին նրանք պահում են աշխարհի պիկը ստեղծելու համար, եթե աշխարհի պիկը նորից հետաձգեց ինքը և Չինաստանը նրան չտվեց զենքեր, որպեսզի արդեն մեծ խառնաշփոթություն ստեղծվի, ապա նրանք կգլխատեն այդ պարտականությունը արդեն կկատարի սա, բայց ոչ Հայաստանի ուղղությամբ. Դրա համար հասկացեք աշխարհը. Աշխարհի տերը, երբ որ վերցնում էր այսքանը, սա լրիվ իրենք, սա լրիվ իրենք, սա իրենք են, սրանք բոլորը իրենց համար են ծառայում, և նայեք, այստեղ էլ իրենք են լրիվ, Շվեդիա, Նորվեգիա, Անգլիա և Իսլանդիա և այլն, Դանիա մնացածը, բոլորը իրենք են. Ինչ էլ կատարեք, Երանկյան տուպիկի մեջ, պետք է վերացնեն, և Պուտինը որքան էլ ցանկանա այսպես սաղ միասնի, որ իրենք դառնան և տերերին չծառայի,
նրան այսպես թե այնպես արդեն գյուլելու էին։ Հետո նաև այստեղ մի հարց տվեցին, նաև որ Պուտինին սկսել են նաև ցույց են տալիս, որ Պրիգոժինը Պուտինին մնացածին դրել հայերում է, բայց դա իրականում այդպես չէ։ Պուտինն ու Պրիգոժինը խաղ են խաղում, որպեսզի արդեն պատերազմը կրվել են, Պրիգոժինը իբր լարվեց Պուտինի, Շայգոյի և այլնի հետ, ինքը հետաքաշում իր զորքերին, և դրա համար Ռուսաստանը պետք է արևմուտքին էլ ասի, որ աշխարհի տերերին չստացվեց այդ գործողությունն անեմ, և ինքը կենտրոնացած է, որ Հայաստանը վերցնի տա թուրքերին, և թուրքերի հետ միավորվելով աշխարհի տերերին ցույց տա երեք մատի կանոն, բայց աշխարհի տերերը ինձնից ձեզնից 100 օր շուտ արդեն գիտեն, որ սրա որ խաղը ինչ խաղ է, և սա նույնպես խաղի մի տեսակ է, իրար մեջ իբր հայհոյում են և այլն, այսպես թե այնպես պետք է սկսվի երրորդ համաշխարհայինը, բայց քանի որ և Ֆրանսիան և Ամերիկան շտապում են Հայաստանի Արցախի հարցով և նաև զենքի հարցով, ինչպես նշեցին, որը աղոտ են նշում մեր հայրենակիցները, այսպես թե այնպես այդ ամենը պետք է կատարեն, նրանք նոր սկսեն պատերազմը և մեզ պետք է նաև զենք, և մի գուցե մինչև դա արդեն և սրա հարցը դնենք քննարկման, և սրա հարցը ինչպես նաև այս երկուսին մի գուցե թողնեն երրորդի ժամանակ վերացնեն, բայց այս տականքը արդեն պետք է լավ հասկանա, որ իրեն նույնիսկ շան տեղ չեն դնում արդեն ոչ Եվրոպայում, ոչ Ամերիկայում, և ինքը օր առաջ պետք է իր վեշ մեշոկը հավաքի, գնա Իջևանի անտառներում գտնի հոր փոսը և մտնի այնտեղ։ Այսքանը, եթե ես էլ չեք հասկանում, որ բոլոր հայաստանցիները սխալ եք գործել, ճիշտ եք եղել, թե ինչ եք եղել, պետք է այսօր միավորվել, այդ միլիոնները, միլիարդները այսօր կան, վաղը չկան, եթե աշխարհի տերեր ցանկանան, դրանք կարող են վերացնել։ Ինչի սրան մինչև օրս ձեռք չէին տալիս, որպեսզի սա Ադրբեջանը թալաներ, միլիարդները հավաքեր, և հիմա սրա վրա կալանք կդնեն, սրան կբռնեն, և այդ միլիարդները միանգամից իրեն կտանեն, սրան էլ կախարան կահանեն Սադամի նման։ Ահա, և գումարները նրանք տարան, սա որքան էլ արդեն աշխարհի բարձրաստիճան միլիարդատերերի շարքում է գաղտնի իրեն համարում, և ընտանյոք հանդերս նաև կվերասնեն աշխարհի երես։ Նույնը հայաստանցիները, թիշեք ավել լավ է միավորվել, սխալներ եք գործել, միլիարդներ եք դիզել, թե ինչ է կարել, միասին որոշեք, դնեք ազգային բյուջե, զենք և այլն սխալների ներում, և այսօրվանից բոլորը նորմալ պետք է աշխատեն, այս օրենքներով դնել ամենանորմալ մարդուն, ինչպես կոմանդոսներ, մեկին ղեկավար, և բոլորը, ով ինչի ընդունակ է, կատարեն։ Այսօր դրել եք նորից, Նիկոլեկ, այս խիարին եք լսում, թե այս խիարը ինչ պետք է ասի, և հետագայում գիտեք ձեր վերջը ինչ է լինել։ Այս ձեր խնդրանքները, թե աշխարհում ինչ է կատարվում և ինչ է մեզ սպասում, նորից ես ասացի, աշխարհի տերերը, բացի ես, որ ես երեք ելույթ են ունեցել Ամերիկայում, և Ամերիկան պաշտպանել է Արցախի հարցերը, սա չի կարևորը, կարևորը նա է, որ աշխարհի տերը ես միշտ սպասել եմ այս պահին, որ սա երբ պետք է կատարեն, և ճիշտ ժամանակին նրանք աշխարհի տերը կատարեց, և ես անընդհատ այս
դեպքից հետո միշտ ձեզ հայտնել եմ, կամ Անգլիայի Լորդերի պալատի, Անգլիայի ցանկացած հաղորդագրության ժամանակ, դուք հետևեք միայն այդ երկու կանալներին, մեկ հետևի թե Պուտինն ինչ ասեց, Նիկոլը ինչ ասեց, Նիկոլի Աննան ինչ ասեց, Նիկոլի Աշոտիկ ինչ ուրեր հակել, անհարմար է, միավորվեք, այդ թաղապետեր եք, թե խարոշի տղերք եք, լավ տղերք եք, թե ինչ եք, սաղի կենսագրությունը մեկն է լինելու, գալու են ջրի պես տանեն, ավազի հատիկի նման մաղված մնալու եք, խելք հավաքեք, և քանի որ մնացել է խեղճ ու կրակ ժողովուրդը, նրանց էլ թև ու թիգունք լինենք, տանք թևեր, որպեսի փրկենք մեր հայրենիքը, մեր տեսակը աշխարհի երեսից չվերանա, մեր տեսակը պետք է մնա աշխարհում, այսքանը։